21, 22, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11. Հիմա մնացած արդեն մնացածը մենք իրար չենք ճանաչում, բայց իրար հետ կապի մեջ կրված եք, հասկացա՞ք։ Այո։ Պետք է իմանա, որ դուք ինչ հարաբերությունների մեջ եք լինում։ Բայց ասեմ, թե ինչ կարգով ոնց ամսի 31-ին ես կիտացեք, որ ես իմանամ, որ թե ինչ կարգով եք օնանելու ակնդել հայցեքը։ Պետք է ես ծրագրեմ գրեմ, դուսորագրեմ։ Շատ։ Այո, հա։ Հավելա։ Okay.